մենք պետք է անընդհատ բոլորս գնանք, բոլոր նախարարներին վերաբերվում, գերատեսչությունների ղեկավարներին, գնանք անձամբ նայենք, ինչ հա տեղի ունենում, ինչ ես օրինակ խոսեցինք նույն այն աթորների կամ գույքի ստանդարտի մասին, որը մենք այսօր ունենք, բացարձակապես գոհացուցիչ չէ։ Եվ մենք եթե չպետք է համակերպվենք դրա հետ, պետք է գնանք, երեխաները պետք է ստանան հնարավոր լավագույն դպրոցը, հնարավոր լավագույն գույքով, հնարավոր լավագույն ծրագրով, հնարավոր լավագույն ուսուցիչներով, հնարավոր լավագույն միջավայրով։ Եվ ես ասում եմ, եթե որևէ դպրոց մեր ստանդարտին որակով չհամապատասխանի, ես չեմ ասելու, լավ դե եկեք տենանք ոնց ենք այս հարցը լուծում։ Պետք է գնանք, մենք մեր ձեռքով այդ դպրոցը քանդենք միջև հիմքերը և կառուցենք նորը։ Իհարկե, այդ ընթացքում պետք է լինեն համապատասխան միջոցներ նրանց նկատմամբ, ովքեր չեն ապահովել իրենց աշխատանքը նորմալ որակով չեն արել։ Բայց նաև այս գույք, այս օրինակը ցույց է տալիս, որ մենք ամեն փուլում պետք է հետևենք ինչ հատ տեղի ունենում։ Եթե մենք որոշումը կայացնենք, փողը տանք, մրցույթ հայտարենք, ասենք դե վերջում կգանք ժապավենը կկտրենք, մենք ժապավենը կկտրենք եւ այդ պահին կպարզենք, որ խոտանի ժապավեն ենք կտրում։ Իմ եւ այստեղ մենք եկեք արձանագրենք, որ նախարարությունները, գերատեսչությունները, մարզպետարանները, իմիջիայլոց Արարատի մարզպետարանում այսպիսի շեշտադրում հնչեց, որը ինձ համար տարօրինակ էր, որ մարզպետարանի համապատասխան կառույցները ընթացիկ վերահսկողության գործերին ներգրաված չեն։ Դա ի՞նչ է նշանակում։ Իսկ այդ մարդիկ են տեղերում, եթե իրանք չենք ներգրավում, նախ պարզա, որ նախարարը պետք է գնա, վարչապետը պետք է գնա, փոխվարչապետը պետք է գնա, քաղաքաշինության կոմիտեի նախագահը պետք է գնա վերա, բայց մարզպետարանը ինչ, ասենք մարզպետարանը վերջում ահազանգողի դերում է հայտնվում, դա լավ բան չի։ Եվ ասում եմ, չեմ ուզում թաքցնեմ, շատ դառը տպավորություն եմ վերադարձել Դեղցուտի դպրոցից։ Ես երկրորդ անգամ եմ այցելում Դեղցուտի դպրոց, Եվ այդ նախագծի ճակատագրից հետագա շատ բան է կախված, թե մենք ինչ հետևություններ կանենք այս ընթացքում մեր իրականացվող ծրագրերի վրա։ Կներեք, միլիարդներ ենք ծախսում, մենք այդ միլիարդները ծախսում ենք երեխաների համար, ուզում եմ հիշեցնեմ։ Մենք այդ միլիարդը չենք ծախսում շինարարի համար, չենք ծախսում աթոռ արտադրողի համար, չենք ծախսում լինոլիում ներկրողի համար, մենք այդ գումարները ծախսում ենք երեխաների համար։ Եվ եթե որևէ մեկը այս նպատակի չեղվեց, արձագանքը լինելու է ահավոր կոպիտ։ Ես ուզում եմ այս գլխից այս պայմանը բոլորս մեր աչքի առաջ ունենանք։ Համեցեք։ Անվարչապետ, պիտի նշեմ, որ մենք գույքի ստանդարտները ամբողջությամբ այս տարի վերանայել ենք, նաև հաշվի առնելով են խնդիրները, որոնց մասին խոսեցիք, և ճիշտ է, այստեղ ընթացիկ վերահսկողության բարելավման կարիք կա։ Ինչ վերաբերում է Դեղցուտի դպրոցին, դրա մասով առանձին նաև գործընթաց է գնում, որի մասին ես ձեզ կտեղեկացնեմ։ Որում առաջին ահազանգը ես ստացել եմ Բանում, այգում, երբ որ զբոսնելիս պատահաբար հանդիպել եմ Դեղցուտի երեխեքի հետ, որոնք եկել են Երևան էքսկուրսիա, ասի ինչ կա ձեր դպրոցից, ռեակցիաներից հասկացա, որ ինչ-որ բան այնպես չի, և գնացի և տեղում համոզվեցի, որ ոչ թե ինչ-որ բան, այլ ահագին բան այնպես չի։ Եվ այո, պարոն Ղուլարյան, ես ասել եմ օգոստոսի 15-ին սպասում եմ ձեր զեկույցին, որ կամ ամեն ինչ շտկված է, ես երրորդ անգամ եմ գնալու այդ դպրոց, չորրորդ անգամ է, հինգերորդ անգամ է, հանկարծ որ մեկը չմտածի, որ զեկուցեց, ես այսինքն այդ եմ ընդունելու, պետք է գնամ և զեկույցը տեղում տեսնեմ ճշգրտորեն, ճշգրտությունը շատ կարևոր է արտահայտված։ Համեցեք։